Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերը եւ պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով օգնականի պաշտոնակատար Յուրի Քիմը այսօր ժամանել են Հայաստան։ Ըստ պաշտոնական ձևակերպման հաստատելու Միացյալ Նահանգների աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանը, անկախությանը, տարածքային ամբողջականությանը, ժողովրդավարությանը, ինչպես նաեւ քայլեր ձեռնարկելու Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած վերջին բռնություններից բխող հումանիտար կարիքների բավարարման ուղղությամբ։ Հայաստանը ժամանել նաև Ռուսաստանի ներքին գործերի նախարար Վլադիմիր Կոլոկոլցևը։ Նրան օդանավակայանում դիմավորել է Հայաստանի ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը։ Կոլոկոլցևը Երևանում մասնակցելու է ներքին գործերի նախարարությունների միավորված կոլեգիայի նիստին, նրա մասնակցությամբ նախատեսված են մի քանի այլ միջոցառումներ եւս։